Կոստանյան դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները եկան, շրջեցին, նախ խնդրեմ ներկայացնեք ակնկալիքները, թե այսքանից հետո ինչ հնարավոր սցենար կարող է լինել վերնատարների դեպի Լեռնային Ղարաբաղ անցման եւ առասարակ ընդհանուր իրավիճակը ամփոփենք, ինչ ազդակներ եք ստացել, ինչ տեղեկություններ ունեք հնարավոր է Լեռների անցումը կազմակերպի թե ոչ։ Շնորհակալություն, ինչպես արդեն նշեցիք, դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները այսօր արտաքին գործերի նախարարության եւ Հայաստանի Հանրապետության կառավարության հրավերով Սյունիքի մարզում են տեղում տեսնելու իրավիճակը, տեսնելու, որ հումանիտար բեռը, որ նախատեսված էր մեր արցախահայ հայրենակիցների համար, կանգնած է եւ ի հեճուկս նոյեմբերի 9-ի եռակող հայտարարության եւ ՄԱԿ-ի միջազգային արդարադատության դատարանի փետրվարի 22-ի եւ հուլիսի 6-ի իրավաբանական պարտադիր ուշ գրող որոշումների շարունակում է կանգնացումը եւ Ադրբեջանը արգելափակում է Լաչինի միջանցքով Բեռների անխափան մուտքը Լեռնային Ղարաբաղ։ Այս պահի դրությամբ որևէ դրական զարգացումներ ցավոք սրտի չկան։ Մենք շարունակելու ենք իրազեկել մեր գործընկերներին տեղում իրավիճակի մասին եւ շարունակելու ենք աշխատանքներ տանել, որպեսզի ի վերջո Ադրբեջանը կյանքի կոչի են պարտավորությունները, որոնք միջազգայինորեն ինքը ստանձնել է, եւ այս ուղղությամբ շատ կարեւոր է մեր միջազգային գործընկերների հավելյալ ճնշումը Ադրբեջանի իշխանությունների վրա։ Այսօր ընթացքում արդեն իսկ տեսանք որոշ հայտարարություններ տարբեր գործընկերների կողմից, բայց կարծում ենք, որ դա բավարար չէ եւ անհրաժեշտ է միասնական ճակատով, որպեսզի միջազգային հանրությունը հանդես գա եւ հստակ ոչ միայն ազդակներ ուղի Ադրբեջանի իշխանություններին, այլ նաև անհրաժեշտության պարագայում քայլեր ձեռնարկի, որոնք թույլ կտան ապահովել Լաչինի միջանցքով հումանիտար բեռի եւ ընդհանրապես մարդկանց, բեռների եւ մեքենաների անխափան անցումը։ Պարոն Կոստանյան, հաշվի առնելով նախադեպը, որ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները երբևէ հեռախոսազրույց են ունեցել այս ընթացքում, եղել է նախաձեռնություն հայկական կողմից դիմել անձամբ ադրբեջանական կողմին այս բեռները հասցնելու Ստեփանակերտ։ Մենք կարծում ենք, որ Ադրբեջանը պիտի իրականացնի իր պարտավորությունները, որոնք իրավաբանական պարտադիր ուժ են կրում, եւ նման նախաձեռնություն չի եղել։ Եվ ներողություն մի հարցել, բայց եթե թույլ կտաք հավելել, այս ամիսների ընթացքում դեկտեմբերից սկսած բոլոր հանդիպումների ժամանակ մշտապես հայկական կողմը բարձրացրել է Լաչինի միջանցքի ապաշխճապակման հարցը։ Պարոն Կոստանյան, պաշտոնաթող դիվանագետները ասում են, որ հայկական դիվանագիտության ձեռքին հիմա շատ մի ուժեղ զենք կա, խոսքը Հաղագայի դատարանի որոշումներն են, որոնք Ադրբեջանը չի կատարում, եւ այդ հիմքով Երևանը կարող է դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, հրատապ նիստ հրավիրել եւ ինչ որ որոշում կայացնել։ Արդյոք հայկական կողմը պատրաստվում է նման քայլի դնալ։ Հայկական կողմը դիտարկում է մեր դիվանագիտական գործիքակազմում առկա բոլոր միջոցները պատշաճ պահին ըստ անհրաժեշտության իրացնելու հնարավորություններ։ Պարոն Կոստանյան, ըստ էության պատասխանատուն որ փակել Լաչինի միջանցքը ոչ Հայաստանն է, ոչ Ադրբեջանն է, այլ Ռուսաստանի Դաշնիցն է, քանի որ իր ենթակայությամբ է կետել Լաչինի միջանցքը, նույնիսկ դա Նիկոլ Փաշինյանը մի քանի անգամ հայտարարել է։ Դուք ինչու եք գրում արևմտյան երկրների եւ դիվանագետներին, այլ չեք աշխատում հենց ռուսական կողմի հետ, քանի որ անմիջական պատասխանատուն Ռուսաստանն է։ Ինչու՞ չեք դիմում Ռուսաստանին, քանի որ արևմտյան երկրները կարող են ասել, մենք էստեղ ոչինչ չունենք անելի, որովհետեւ պատասխանատու Ռուսաստանի դաշնակցությունն է։ Նոյեմբերի 9-ի եռակող հայտարարությամբ հստակորեն արձանագրված է, որ Ռուսաստանի Դաշնությունը իդեմս խաղապահ ուժերի պիտի իրականացնի վերահսկողությունը Լաչինի միջանցքի նկատմամբ, իսկ Ադրբեջանը պիտի ապահովի անխափան անցումը Լաչինի միջանցքով։ Ըստ այդմ մենք աշխատում ենք մեր գործընկերների հետ, որպեսզի ճնշում գործադրվի Ադրբեջանի վրա այն նպատակով, որ Ադրբեջանը ապահովի Լաչինի միջանցքով անխափան անցում։ Բայց Ռուսաստանը պետք է ինքը դուք թույլ չտա Լաչինի միջանցքը փակվել սենտրից, եւ երկրորդը դուք ինչու չեք բարձրացնում հարցը ռուսական քաղաքապահների փոխարինելու կամ գուցե համալրելու ռուսական քաղաքապահների շարքերը, նաեւ միջազգային մի ահորած ազգերի կազմակերպության այլ երկրների քաղաքապահները, ովքեր կունենան մանդատ միջանցքը բացելու համար։
Գաղտնիք չէ, որ մենք կարծում ենք, որ լաչինի միջանցքը ի սկզբանե պիտի թույլ չտրվեր, որպեսի փակվի, բայց այս պահի դրությամբ մենք աշխատում ենք անողությամբ, որպեսի ապահովի լաչինի միջանցքով մարդկանց, բեռների և մեքենաների անխափան անցումը, վերականգնվի։ Իսկ Հայաստանի կառավարությունը ընդհանրապես ինչ է ձեռնարկի, ինչ կձեռնարկի, եթե ի վերջո լաչինի միջանցքը այդպես փակել մնա և բեռներն էլ այստեղ մնան օրերով, շաբաթներով անցնելու։ Կարծում եմ իրադարձությունների զարգացման զուգընթաց կկայացվեն որոշումներ։ Պարոն Կոստանյան, եթե ռուսական կողմից չկար ի սկզբանե վստահեցում, որ իրենք տեղափոխելու են այս բեռները, ինչու, որն էր նպատակը այս բեռնատարները այստեղ հասցնելու։ Նպատակը Լեռնային Ղարաբաղում 120,000 մարդկանց, հայերի հումանիտար օգնություն տրամադրելն է, որոնք արդեն 7 ամիս է գտնում են շրջափակման մեջ, իսկ հումանիտար ճգնաժամը ժամ-ժամի վատանում Լեռնային Ղարաբաղում։ Իսկ ինչպես դա անել։ Պիտի փորձենք մեզ հասու բոլոր միջոցներով, քաղաքական միջոցներով ապահովել լաչինի միջանցքի բացումը։ Բեռնատարները շարունակելու են մնալ այստեղ։ Բեռնատարները այս պահին շարունակելու են մնալ այստեղ։ Պարոն Կոստանյան, իսկ դեսպանների մոտ քննարկվել է ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու հարցը։ Մենք բարձրաձայնում ենք ադրբեջանի նկատմամբ քայլեր ձեռնարկելու կարևորությունը, ինչը թույլ կտա Ադրբեջանին ավելի կառուցողական դաշտ բերել։